Narek Bavijan. Ашот Адамяна. Арцерун Харутиняна. Ален Симоняна. Арсен Меликсетяна. Абел Абеляна. Лианна Тевосяна. Ев Александра Самуеленкон. Пахуст Базмаселяноц гегарвестакан филмом. Давай я за то, как это. Инчат нам на мир. Ласа. Кой ничего от сана? Эш, имзич, кока духа цао. Да, бе, ласа, аз да не гатангеля, тенка с нас цахе. Тека е опа. Ана, със къви, тече е да. О, дуле, е, не тук са със. Ей, ла. Не, не спитам. Ей, ла. Сука, бе, ла. Давай. Ще алло, че сме на моя лица. Сакис? Е, си че ли, сай бица? Ме ги да си кмеру ли, или си тарма на тези подра с Мартин? Конечо хеш? Живо е оркестра и кончел. Дубис дага, манде, аз кам ме се дочори, че не кътър кез. Аз му не знам дира за хапе кете, не ли? Не ли за сай биза, ес кезове е сори кце? Че ли те беше мишо? Баш че си шум биза, ти шо осмет хорце ле, саш киз? Гоне им си шум ес биза, ес овем. Те и шаснем кез. Те знам мишо, беч и шаснем. Ала сови таши не свидем кезе кудър днер. Ես էլ արդեն ասի մոռացել ես ինձ, սիրտը սկսելու էր նեղվել, հա? Ես գալ են ուրա, նա ձուկարա։ 10 հոպեց կգա կբերեսի մոտ։ Շատ է։ Ընգերոջ հետ կասես։ Ով բերան մի քիչ փակ պահի, ուստեղ ընտեղ ավել պակաս բաներ չխոսան գարձ, հեղա։ Դու խերես Արտուրի ամարան անգստան։ Վզգո չես հասկանում։ Չէ։ Եթե ինքը թակարդն ընգավ, ավտոմատ կերպով կեզը լիրա հետևից հատանելու։ Հավե ճոգել ես, մենակ հորս ասասներն եմ առատ։ Դե ուրեմ համար ես էլ է հորդ ասաց եմ։ Լսի հերև, կարգին մարդ էր, ունակի անքում ոչ մի անգամ բատխորուր չեր տա։ Ասկանալ է ես։ Ես գիտեմ հերս ովեր, դուք չը բտի ինձ ասաց։ Լսի, ուշալիր ուրեմ լսի ինձ ինչ եմ ասունք էր, ճահել։ Դու չես պատկերացնում, թե բախտը ինչքանաբեր է, որ հորը տաղելն ես։ Թե չէ հաստատ ես կեզ երդվում եմ կյանքը դժող կսարկեիս տեղ։ Ու հետի լավ հիշի դու։ Ես տրս ենց գժված վել եք է որ։ Ինքը չէ եք եմ ենակ ավոտի պետներ եք է տեղա։ Հի։ Ես էր հարցնում, ասիս կարան ես գնացը, ասուս դեղ որ գնացը լավ, որ ուն կարում է կայլի, որ ուն լավա, թոմի 10 ռուպեից կամոտըս։ Ինչի եմ որ։ Չմնամ։ Ակեսի բանք։ Ես հանդոն ինչ էր ուզում։ Մեն որն է ասում էր, իպր ես կեզ ասեմ, զգուշասնեմ, որ գնաս գաղոտի պետի մոտ, ավել պակաս չխոսես։ Շիվովից է հետ ոտնց կիսվում, որ ոս։ Չեմ ճոգում, բայց
աշկիս վաղտին հերեսնան լավ վաղթրել է։ Սերա։ Հերետ աստեղ շատ էին ավախասել, բայց հրեմբով վաղեցողների շին։ Համեն եթե տենցն էր, համի մուրը կեզ ամի շուտարի սանասկրներ։ Չես ասում այդ բիծը, դժվար հերս զրանմանների կյանքը պրգիր, ինկեր տենց մարջր։ Դե ասում են ես ինչ իմ առամ։ Հել եմ ապա էլ եմ գնում տենում ինչ ասում ինչ։ Այլ բայց դե ճշտով էլի, ավել պակս բաներ չասես։ Արդի բերը խուտաղս դրետու էլ է ախպերը։ Լսի այն միձա, իս բանոնա պետք բերես։ Բողին ունատ։ Բողին ամենտով հարս չկարում, դանակա պետք երկու ատ, լավ սուր, բայց փոքրոտ էլ։ Սուզմուզա մեր նորդորը մոտը տա։ Այո, եկ ես իկարոտ։ Հոգեմ չունես։ Ուր է Արթուրը։ Տարան մեր Արթուրի։ Ուր տարան, ով տարան։ Ինքը չի կարող ոտքի վրա երկար մնալ։ Կաղոթի պետի մոտա, ընդեր երկար չեմ անում։ Ինչի համար։ Կանելես Քուրջան, բայց մեզ զաղլատ չեն տվել է։ Հեն ջոնյան ամգստացի, շտով կգը։ Ես էլ ինչ չեր, խիս են սխարվնեց իրար։ Հետ մի բանը մի իմ ացի արա։ Մեկաքիր պին մաղարի չպարգել։ Բս ծումնը կանելի։ Ախ, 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 մի հատ ծխի, մերսի, չարժի։ Վախեք ինձ կանչել որ։ Կանչել եմ ուզման հետը ծանոթանան, տենամ ինչ մարդ ես, ինչ տղա ես։ Ենենց հոտվածով ես եկել ստեղ, որ կո համար շատ դժվար կլի, կյանքը դաժան կլնի, հասկանում ես։ Այդ հոտվածը իմ հետ ոչ մի կապ չունի, իմ գլխին սարկել են։ Ստեղ կապ չունի, գլխից սարկել են, չեն սարկել։ Ստեղ իրենց մարդիկ են, որ իրենց ոնց ձեռնատու է, անենց էլ անմտացում են, ունենց էլ վարվում են։ Հասկացա՞ք, արդեն այդ մարդկանց պրոբլեմն է։ Չէ, ախպերս, դա դի քո պրոբլեմն է։ Հիմնական քո պրոբլեմն է։ Դու պետք է քո պրոբլեմը լուծես։ Եթե ուզենաս, շատ լավ կլինի քո համար։ Շատ։ Հեշտացնեմ կյանքը, ծոնում ֆրֆրաս քո համար։ Այդ է գիտես, ոտի մեզ եմ կիճոքնես։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Չէ, լավ, ոնց որ այդքան է լավ չեմ հասկանում, ինչ եք ուզում ինձնից։ Քեզնից ուզում եմ, որ քեզ լավ պահես, մենք էլ իմանանք ընդեղ ներսում ինչ է կատարվում։ Հենա տեսար սակոյն տապել են, անդազահան են արել, բերանը փակ է նստել է, ջուրն առը բերանը նստել է, բա որ իմանայով արել։ Դա տեսնում ես, պտի օգնես իմանանք ով արվել, պտի մեր հետ համագործակցես, մեր հետ ընկերություն կանես, մենք էլ քո համար պրախոտ կստեղծենք, լավ կֆրֆրաս զոնում ինչ է եղել, հա, Արթուր։ Հա, դիմա հասկանում եմ ինչ եք ուզում, բայց աշկից դուք սխալ հասցեով եք դիմել, սխալ մարդ եք ընտրել, պարոն գնդապետ։ Արթուր, կյանքը դժոխ կա դառնալու, Արթուր, լավ մտածի, Արթուր։ Ես ամեն ինչ շատ լավ մտածել եմ, ու էլ մտածելու բան չունեմ, ու ձեզնից ինձ ոչ մի բան պետ չի։ Լավ տղա ջան, դե դավայ, դավայ այդ քաշի ստեղից, արեք տարեք առասրան ստեղից։ Ուշը մաղպեր պտի շատ զգուշում ենք, այս անգավոր պարի տեղան չէ,
Ահ պետք է լոպը կկատղի։ Հետո գիտես ինչ է մտածում սկիլ, աղբեր պետ այդ ճտին սարկինք մեզնով, որ դրան սարկինք մեզնով չէ աղբեր, սախ հալլած յուղի պես կետ է աղբեր։ Աղբեր է տեսար չկարծանք էլի աղբեր ես։ Դո ոնց կարոտ չունի այ Հոնց էտ է գերից շուտ է եկ է։ Հապ ինչ որ մի քանի որ շուտ է եկ է, դաժե լսել եմ, որ իրարը դրսով գործվորձել են արեկակ։ Ահ, դի շատ լավ աղբեր, ուրեմնը գերվին կարսես մի հատ թող ուղեղը նենց աշխըցնի, տենանք իշ կեղթ մեղթ կարանք Հի դու ունես աղբեր։ Եա, արա խոսքի մասին չէ։ Հե դե որ ասումս դրա համոր է մասին։ Դե լավ էր ասսկվի։ Հրա դավայ գնամ միատ գևին կթի։ Հե։ Սրան հելա։ Պրովեսոր։ Աջան։ Հլարի։ Հլարի, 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 դու խելոք մարդ է սերերում, հլարի։ Հլարի աղբեր ջան, հլարի։ Ասկի։ Համիլ ենձի ասայդ ինչ ես էտ ամբողջոր է կարդում։ Գիրկ։ Հա տերնում է, որ սաղոշ է, տերնում է, որ գիրկը, էտ գիրկը անուն չունի։ Վախինում վերնագիրը կեզ ոչ Կյանքում ես գոներ մի գիրկ կարծաս ասկաց։ Դոր լավ է, առայ աղբեր ճան, հեն ուր ընդամենում մի կշերվա մեջ, կոմս Մոնտե Քրիստոսը, մի կշերվա պեջ պրծ աղբեր։ Մոնտե Քրիստոսը, ապրես որ Քրիստոսին էլ հիշեցիր։ Հառա, բայց դու տիպ ես լսի, պրովեսոր, հառա իշ պախնելու մասնոխուս կայցովը տանեմ, ստեղից վայրան չկա պախնելու, ջոգում ես, վայրան չկա մորաց էդ մասին։ Տարբերակ ասինք։ Չկա։ Համոզված ես, որ պախնելու տարբերակ չկա։ Լսի, այ պրովեսոր, ստեղից դաժը մեռած ժամանակ չես կարա պախնես, ջոգի, վայրան չկա։ Նես որ ես կյանքում, աղբեր ճան, հույսըդ կտրի, դու ստեղիս չես կրա, հետո ունես վայրան ստեղիս պախնելու, աղբեր ճան, դու մտացի, հետո որ կամ ընձի ասես, էղավ, պրով ճան, դե դավաց ավտանը, մի քիչ մտացի։ Իհարկե կա տարբերակ, բայց դու չգիտեք այդ մասին։ Ոպշում ու աղբերս, ասմա ճտի վրով կեղթ պտի գտնենք ու դրա վրով սխնենք։ Ճտի? Հա։ Լսի, ճուտը մինչև ստեգալը, կոշում էր նստաց։ Ընդղելի կա աղբերություն կա, կալ է, զանգել է, արձնել։ Դե զբաղվ է, աղբերս, Եկե առագաստենք, թե չէ գործը շատ ու վատ ալնելու։ Եա, եղո աղբեր։ Գոնց է։ Դու լավ ունես աղբեր։ Հա, ինչ կա։ Լբ ինձ աս աղբեր, կար ասետ չտի վրա մի բան կտնես։ Լսի, կարլի է զանգել մանգել իմանը մեր կուբան։ Հնդարավոր չի, որ էդ կեղտ չունենակ կարիսը։ Ապրես աղբեր, ես էլ եմ էդ ասում։ Մի ոպշում գիտես ինչ արի ժամանակ չգործնենք աղբեր, դու գնայդ գործրով զբողվի։ Հա, ես հելա, լմա։ Աղբեր ես ասաց, լսի սկիր, ապեր ասում եմ են պրովին ապեր մեզնով եմ ուզում սարքինք։ Որա աղբեր էդ պրովեսերին այն Հաղբերս ուրեմը իրա ասասներով պետ եմ ենք գորձը գլուխվերում։ Հարը ստղան չի ջոգում արա։ Հարա այսօր մեզ մարդա պետքը ջոգում ես, մեզ մարդիկ եմ պետք։ Հելա մի բան է լավ է լաղբեր, հելա ուզում եմ է դևի տղունել մեր հետ կաշը։
Просто ախպեր, որ հիշում եմ պտեն քուրիկին հետը բերի, ստեղ մի քիչ ախպեր աբիդնի էլ, որ ախպերը զարմանում եմ, որը դեպի տղուն ուզում ես ընկեր սարկես, մոռացել ես երի իշքան արում այդ խմը։ Որ հորուսով, ախպեր դու լրի բարշե ոչ մի բան չես ճոգում, որ ասում եմ մեզ այսօր մարդ ա պետք ախպեր, մարդ, մարդիկ են պետ, շատ, իշքան շատ ենքան լավ, հը, ճոգիր ախպեր, պտի տենց արվի։ Ուս կյանքում երբ իրեք բանկը, պտի շատ անես, պտի չիշտ անես, եթե ուզում ես աղպեր թեշնամութ հաղթես, իրա զենքով պտի իրա դեմ հելնես։ Հելնը պետքեր աղպեր։ Հետո են որ աղպեր, են պրավեսերի խոսալուս մի բան ջոգի աղպեր, շատ խելոք բաներ էր ասում աղպեր, շատ խելացի մտքեր էր ասում, ես ջոգի որ ինքը աղակին մեզ կարող օգնի, այդ է կարևորը։ Սա քո ես նորություն ունես։ Չէ աղպեր, բանալում այդ զանգ ենք էլ լռում այդ զանգի տես իշտ ու իշտ աղպեր, այդ խեղ շտղում էլ աղպեր, դեն ասին չարին գցին արա։ Ալո, բարի որ ես եմ, ինչ կա մեր Սակոյից, հա, լավ, բարզա, եվ որ հարմարլի մյա թե հեռախոսուտ ուտո զանգի պետքա, լավ, չէ ապե, ասմատ լավ ասա, են քուրիքների հետ եմ իսենյակում ա պարկաց էր։ Քուրիքների հետ, հարա, լս ինչ լավ կլներ, ախպեր միատ կարանայինք, միատ տեսակցին սարքեինք, հետայինք, տենայինք, մի բան անեինք, լավ ապեր, սկեր ժամանակ չկանգեր, պտես ամեն ինչը շատ արագ ձևով լուծվի, արի հիմա մենք հիմա տենանք ինչ ենք անում, ենք հելնենք այդ հանք այդ գործերով ախպեր, կևը մինչև այդ ճտի մոմենտը լուծի, ես տենամ այդ պրոֆեսորի մոմենտը, դու էլ պարապ չնստես, նայ ում կարաս, ինչ կարաս, տղեկին ում կարաս, հավաքես մեր կողմերը, գնացինք ախպեր։ Եվ մինչև կյանքի վերջը մնալ։ Ով գիտես ինչը սանկապարտ էր դրել։ Չորս ընկեր ենք, չորսս միահայտում ենք ծնվել, միահայտում մեծած է, նույն մանկապարտ էր նեին գնում, հետո նույն դպրոցը, հետենց իրար նվիված, ես կամ աղտա ապրել ենք։ Են ասա բրիվավակին ես եք էլի։ Չէ, ավելի մոտիկ ենք, ընդե իրար մեկ-մեկ իրար վրա կասկացում ենք, Սմերնեշն ես բան չկա, որ ասկան չէ ենք։ Արա ինչ էր առատում։ Մենք էլ անհանգստանում էինք։ Հետո կխոսանք։ Ինչ է, էլ ասելի, մենք էլ ենք անհանգստանում քո մասին։ Արա դուք ես ինչ ես մեջ գցում, թե հետը դերկու բար մարդավարի խոսացին գիտեսաք մորացը։ Ախպեր չեք ասում, ես չեն ասել, տանձին ասել։ Ուզում որ իրա վրա աշխատ եմ, ուզում իրա ստուկա չդարնամ, ուզում ներսի ինչը նիմ դիկասինց տեղ էլ պահես։ Ուզում ես տեղյակ եմ, որ դու մեղավոր չես, կուրսի եմ, որ գլխից սարկել են, ուզում կարան նենց անեմ, որ ներսն է, սաղին ասեմ, ու կեզ ձեր չտան գապշին, բայց դու էլ ասմա պտի գաս իմ կյանքը հեշտացնես։ Շատ կարնավ, ինչ ասիր։ Ինչ պտի ասեի, աղբեր ես, ասի բապշե հերրող աղայինձնից ու ասցի, որ սախալ ասցեղ ատիմ է, ուտեն էր իվանց գժվավ ասկ։ Սիո աղբեր, էտի էլ ինձ հանգիս չի թողես տեմ, չշտ ուս ասում, ապը դու ուրիշ ճաղջուններ, որ ներսի մնային, ավելի ատկել։ Ապե ավելավա ծեց ուտանք ասկ, ավելավա կրիվանեմ սաղորը, ավելավա մերնեմ լուրջ եմ ասում գիտես, կտի իմ վրով չի ավել։ Ասա ծավը տտանա, ու ինչ ընտե անելու պատես հանտալու մանչում ես ապոչնում։ Ակվուկ պատրաստվենք Դու կարտեր աշխատում ես։ Այո, պրկարավ ենք աշխատում, մեր կյանքն ենք պրկում։ Այս է դենչանք։ Իս դուք այստեղ կամարակ վերիք ես։ Իկ ինչ պատը ասխում։ Ես ձրևայք ուտանք։
Էրեն ժամբուլա բախշիք ես, կերոպը չմներ։ Սասկավիլ այդ բիձա։ Ինչ ասի, որ սաղեսը դիտա։ Ասի սասկավիլ, թե չէ կատը ճարտած գլխիտ վրով միատել եմ անցնելու։ Մե, չէ պճանան չէ։ Ասի սասկավիլ է, չէ ճանան։ Ուրեմն սաղ ասեցի, գործերով կարենը կզբաղվի, դու էլ աշկը դվրեն պահի մի քիչ ուշադրություն դարձա։ Բարչկա Սենդրակիս չան, կարաս հանգիստ լինես, բա դու երբ ես գնալու։ Ես սպասում եմ, էլի գործերին եմ սպասում, որ մի քիչ կարենի ուղություն ցուստամ, կարգավոր եմ սա բարձրելուց եմ, մի հատ կարևոր թղթի եմ սպասում, այն թուղթը Արտաշը դիբերի, Արտաշին եմ սուղարկել իմ թղթի հետևից բերի, նոր դրա ստայմում կորոշեմ իմ հարցերին։ Ինչքան կբացակայես։ Դա կախված է գործերից չեմ կարող ասեմ, որ լավ լինի, արդեն կմնա, բայց գետան կգամ, ամեն դեպքում կզանգեմ, դուք ստեղ ուշադիր եք էլ անպայման։ Մի վախեցի, մենք սխալվելու վրանք չունենք, մենք պետք է աշխատենք, մենք պայքարում ենք, ամեն ինչ ուղիղ չի մտածած։ Աշնել եկավ, անցարի ուստ խթերը։ Ես այս խթերի շատ էի սպասում, ապրես, ապրես։ Եվ, ու գալի ես գնալ։ Կավ ուրգ ես հետրակի, ես գնամ, կարին ու ուրգա կան չէ։ Ապեմ, դու գնակո գործերին, դու գործեր ունես։ Եթե ժամանակ կա։ Դու երկու ժամ ժամանակ ունես, եթե գործեր ունես, գնակո գործերով, ես կզանգանեմ։ Կակրած գնամ, բանը մարդրի մամայն ես շկանողթա չեմ տսել, գինամ մա տեսնեմ ամինատ խոսկետ ու գազը տանել ես, ներետ անում անգամ ես լստեմ մենակակին էլ ու չի ասել։ Հա, մորանում եմ հարցնել, ինչ եղավ, այդ տղայի գործը, Արտուրի գործը, ինչ եղավ։ Շրջանը 15 տվես, մի ցավ տանում։ Ու տենց մնաց է 15-ը, տենց է մնաց, չկարացակ ոչ մանալ։ Դե ամեն դեպքում եղի կողքը գնացեք, եկեք մեծ կնիկը անպայման չի կարել, էլի։ Էլպե չէ։ Չէ, գնագործերին երբ ես կզանգանեմ։ Ու կակ թվոյ դրուկ սնամի։ Եստեսվինը սնամի, կուդա ուն ձենիցը։ Ինչո բր։ Ես նավոստի կակ ինիմուց։ Դա ռազուզնալա։ В тюрьме есть человек по кличке Профессор, который сидит там давно. Им надо войти к нему в доверие и подружиться. Он нам может чем-то помочь. Чем? Кто он вообще такой? Профессор – убийца. Он сидит долгие годы. У него были многие попытки побега. Но у него не получилось, потому что он был один. Он знает это помещение как свои 5 пальцев. Слушай, откуда у тебя столько информации? Это мой источник, но я знаю, он точный. Нам нужны деньги, много денег, чтобы подкупить охрану. Рамилёпа, я что, не понял, охрана будет знать о побеге? Нет, конечно нет. Просто мы должны подстраховаться. Ну, есть немного денег, но... У меня тоже есть немного. Ладно, ничего, выкрутимся. Слушай, знаешь, вот я, конечно, понимаю, что ты хочешь нам помочь, но все это же не бывает просто так. Просто так даже кошки не трахаются. Не, ну я понимаю, ты мне сказала о своем брате и так далее, но и все-таки я не могу понять, зачем все это тебе. Если ты будешь задавать много вопросов, то нам это не поможет. Надо быстро их оттуда вытаскивать, а то потом не будет смысла. Я понимаю все, но речь идет о жизни моих друзей. Я так поняла, они ничего не теряют. Артуру дали 15 лет, Вазген пойдет за ним. Потом не будет смысла им уже выходить, потому что выйдут они старыми, больными, вообще никому не нужными. Так что или нам надо помогать, или они останутся там. Ладно, я с тобой согласен. Но надо все это обдумать. Не забудь, что мы должны все это рассказать им. Ну ладно, иди. Ну сегодня приходи, я соскучилась.
Араба, я как соскучился. Арташ, привет. Это Саша. Я должна тебя увидеть. Прямо сейчас. Да, я в кафе у Луна Парка. Там стоит моя машина, увидишь. Ну ладно, до встречи, пока. А тебе идет тачка Сидрагича? Хотя пока ты доехал, уже дождь пошел. Ты что, для этого меня позвала сюда? Нет, не для этого. Сидрагич должен был получить бумаги, которые мне нужны. Да, он сегодня взял эти бумаги. Они мне нужны. А ты знаешь, он эти бумаги держит в сейфе, и я не могу туда, я же не вор. Это уже твоя забота. Ты ведь не хочешь, чтобы твои друзья узнали, что ты поставил их? Ты шантажируешь, сука? Да, мне нужны эти бумаги. Но он эти бумаги держит в сейфе, а ключи в своем кармане. Это уже не моя проблема. Ты должен достать эти бумаги, сделать ксерокопию, но так, чтобы никто не догадался, и положить бумаги обратно. Понятно? Пока. Скумный. А еще готовы, как? Ինչքա ոնց եք։ Նորմալ։ Ինչ էր այդ սակմենովը դուրս գցել։ Կոպի չեք անում։ Կերոթո վերջը որոշեց դրանց ախից գալ, հա։ Ամեն ինչ ձեր նոր է սկսվում։ Հա, ինոն հլա նոր է սկսվում։ Բոլորը դաս պրոֆեսոր։ Ես կարծեմ զգուշացրել էի, չէ՞, որ Էլենին անգամ չնայես, ասել էի։ Քո սեփականությունն է։ Ստեր հարցեր ես եմ տալի։ Էլենի գլխից մազը ընկնի, ես սեփական ձեռքերով կսատկացնեմ, հասկացա՞ր։ Բայց ինչի՞ վերցի, որ Էլենի գլխից մազը ընկնի։ Լսի, սրա նմանները Էլենին, որ նայում են արդեն վատա։ Սովորաբար երկու անգամ եմ զգուշացնում, ես երկրորդ անգամն է։ Մի բան էլ լսեցի կամ իմացա, որպես հաշման դամ կվերադառնաս տուն, սաղ կյանքդ կտառապես եղավ։ Ապից Էլենը… Ամոնո մեկ էլ չլսեմ դու գնամ անարում։ Այդ կեղտո բերանիցը։ Էլենին դու բաբշի ինչքան ես ճանաչում։ Խփնել արա դու բաբշը։ Սպեն կարքին աղջիկը սաղ գիշեր հետը խոսացել է մենովը։ Ուղաց է ինքստեր պատ ամբարա դարիվ այդնավեր։ Բան չասի, բաց իշում ես, որ սակում կերոպի անընկվեց։ Հա ինչ։ Հեջ, Էլենը կարմր է ու դուրս է կա։ Մի բան կար արմի։ Արա թարգի, արա բաս։ Այդ աղջիկը չի կար ասել այդ ոչ մի ընդհանուր բան ունենա։ Չո, հանգստացի, նման մեկ էլ աղջկա համար իր հետ կրվենք։ Լացի արա, հավաքիքիր։ Դե ուրեմն դու ես սանից հետո այդ աղջիկը ասեցին ավել պակաս բաներ մի խոսա։ Լավ, շո, հասկացա, էլ չեմ խոսում։ Մենք այ ես իմ եպտեն ասա տելերին։ Մյուս ծեծվելուց։ Հիմա ինչ ուրեմն ամեն անգամ պիտի ծեծվես, որ այդ աղջկան տեն ասա։ Պարապաստ, գիտեմ, ապել դու ինձ կհասկնաս։ Ծոնային որ տեսա տենց։ Էլ ասի, վսյո, երևի չեմ սիրի ոչ մեկի։ Այդ Էլենը իսկականից դուրս շատ է գալի։ Գիտեմ, անկապ բաներ եմ խոսում, չլնող բանը ախպերս, բայց դե… Սկեմ է թույս չունենալ, որ ես տեղափոխելու համար։ Դու ճիշտ ես ինձ ասում, առանց հույսի ապրել հնարավոր չի։ Ապսը, բայց դու ինչ դեմք ես ես զարմանում։ Ձեր ես տալի իպրս բաղված ես, բայց մուղ ամով սապ լսում ես, դու հաստատ գիտես, քերով է տաղջկերտ ինչ կա մենի։ Ես շատ բաղ գիտ է։
Բայց գիտեմ նաև բերանս պատպահը, դրա համար է գոյատեմ ուրում այստեղ։ Իսկ ինչ վերաբերում է քերոփին և այդ աղջկան, դա ինչ է ինչ դուք մտածում։ Իսկն իրաց մեջ ոչ մի բան չկա։ Ձեր մտածածը չէ։ Ավելի պրոֆեսոր, դե բան գիտես, ասա, դե դա այն չէ, դա այն չէ, դե մի բան ասա, հասկանա։ Դա Վանգիստ, ես լավ, ես ըստ թեմա հետո քերոփի հետ կխոսեմ։ Այ, ճիշտ որոշում կայացրիր։ Շեֆ, ինչ ես երկու ոտը դրել մի կոշկի մեջ տարել է տղեն, դու ուրիշ տղաների։ Այ, կարողա գիտես մանկապարտեզա, պտի կորնեմ դրան։ Առանց հետ էլ, դրա ուրը ուր չի։ Ինչ ես անելու։ Արդ դու հնարավորությունները չգիտես, Ռեմբո։ Գիտեմ, շեֆ։ Բա որ գիտես, ես ոնց ասում են ունեցել վարմի։ Կարդաս դրա որ բերին իմ մոտ, սակոնում տեղ է։ Հիմա մի շուխուր ես դնում, կանչում եմ որ իմ մոտ տանում եմ, հետո տալիս եմ քեզ։ Դու էլ արդեն գիտես ինչ պետք է անես։ Հասկացա՞ր, Ռեմբո։ Շեֆ ջան, իմանալ եք գիտեմ, ցավը տանեմ, բայց արժի որ։ Արա, լսի, ես վերջերս շատ ես անկապ բաներ խոսում։ Քեզ ինչ ասում են, դու ես լսի։ Դրան պատի կոտրեք։ Լավ, ոնց ասես, բայց լավ մտածի շեր, պետք ես հետ չպետ չի։ Պետք ա, Ռեմբո, ոնցի պետք ա, հետք ես չեմ հարցնել, ոնցի պետք ա, թե պետք չի։ Շեր, մի մորացի, առանց կեզը դիրենքը կոտրեն։ Դու գիտես, դու էլ կարես մասնակցես այդ ամեն ինչին։ Ես հրաման կատարող մարդ եմ նայի։ Կմասնակցեմ ու հետ էլ կուրախանամ։ Եղավ, Ռեմբո։ Եղավ։ Լսի կար, հա, դեմը ստեղ, խտենը, շադիր կնես, կնայես նոր կստորագնես, ես կողմը, ուղարկվելիք թխտենը, էլի ու շադիր կլինես, դել գիտես, փողենը։ Պապի, ժամաղ էլ նույն բան ես ասում, ասկացում եմ, դե ասում եմ, որ գլուխը մտնի, բալանինեն էլ կստանաս երկու օրից։ Հիմա դու բալանին չէ, չէ, երկու օրից, եթե անհասկանալի բաներ էլ կլինի, օգրականը քեզ կօգնի։ Շրջան առանց ես, առջան տեղ, բարը, ես ինչ իրան ուտովոս տեղ, ես մայք ուտովոս տեղ, ինչ է կարան։ Ուրեմը ասեմ, բանը կարենին, տանելու ես, վերես, հիտել փողերը կտաքես, աշխատավարձաբանը սավ իրա հետ։ Ես հիմա քեզի աշխատավարձեսոր կտամ, կարաշվես ամեն ինչ նորմալ մնացածը սաղ կարենի հետ, հեղավ, դու կարաս հետ աս։ Դե գնաց ես, դեղ ուրավ կրես։ Ես սա ոս պրոտքի պես թրավ, ես էլ հիմնարկ եմ դավերի անելու իրան։ Լավ կն մեծա։ Դե ամեն դեպքում երևի գործի մեջ մտնի, կարողա փոխվի, մի բան փոխվի էլի։ Ես կարաս ես էլ իրենց։ Այդ ամեն դեպքում ես համարս կթողեմ։ Կզանգես ինձ, ես կապի մեջ կլնեմ, մի հատ սխալ վրի պոմ կամ մի բան նես չինի, անպայման ինձի կապի մեջ կպայս, ես անպայման, ես ես մի հատ դզվեմ ինձի տարբան անպայման, ես... Так, ищи, а не ищи.
Չէ, ստեր բաց եմ մի քանի բան եկել, մենից քիչ։ Օպա։ Ալիշե, բարի տանում կեզի բանք, անտանում բանքերը չբերեմ, սեր դրեք։